Ոչինչ հասարակության վստահությունը այնպես չի խարխլում, ինչպես կոռուպցիան, բայց հաճախ ցավոք հենց նույն հասարակությունն է մասնակից դառնում այդ առատավոր երևույթին։ Մի հին ու բարի ասացված կա. չկա կաշառք տվող, չկա նաև վերցնող։ Հասարակության որոշ ներկայացուցիչներ էլ այսպիսի մոտեցում ունեն։ Օրենքները ստեղծվել են շրջանցելու համար։ Արդյունքում ունենում ենք քաղաքացի, որն ուզում է ցանկացած գնով, այդ թվում օրենքը խախտելով, հասնել նպատակին, և մանր, միջին ու խոշոր պաշտոնյա, որը նույն հետևողականությամբ կլորի գումար է երազում։ Օրենքը, սակայն, շատ ավելի հետևողական է, քան իրենց ճարպիկ համարող պաշտոնյաներն ու քաղաքացիները։ Քրեական օրենսգրքի համապատասխան հոդվացի պարզաբանումները ներկայացրեց կազմակերպված ցանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչության պետի տեղակալ Գառնիկ Ղալիջանյանը։ Կոռուպցիան դա անձնական կամ այլ շահագիտական նպատակներով, գործողությամբ կամ անգործությամբ տարբեր ձևերով արտահայտված ի պաշտոն է տրված իշխանական լիազորությունների չարաշահումն է։ Իհարկե, և թվողները, և կաշառք վերցնողները մեղավորեն, նա պատիժը համավասար է սահմանվում քրեական օրենսգրքով, քրեական օրենսգրքի 311 հոդվածի առաջին մասը սահմանում է, որ պատիժ կարող է նշանակվել 300-ից 500 000 դրամի չափով որպես տուգանք, ինչպես նաև ազատազրկում մինչև 5 տարի ժամկետով։ Երկրորդ մասը ազատազրկում է նախատեսում մինչև 7 տարի ժամկետով։ Երբ քաղաքացին ընտրության առաջ է կանգնում, ամեն ինչ անել օրենքով, թե այնպես ինչպես սիրտն է կամենում, ցավոք պատահում է, որ ընտրությունը կանգնում է երկրորդ տարբերակի վրա։ Հաճախ ենք տրտենջոց լսում, թե որևէ պաշտոնյա այսինչից այսքան վերցրեց այս կամ այն բանի համար, չի կարելի չէ, բայց խնդիրն այն է, որ նախ հենց նույն քաղաքացին է խախտում օրենքը կաշառք տալու պատրաստակամությամբ կամ գործողությամբ, հետո էլ բողոքում, թե թալանեցին, պարզ տրամաբանություն։ Չկա օրենքի շրջանցում, չկա և հանդիպում կաշառակեր չինովնիկի հետ։ Երեք օրվա ընթացքում, եթե քաղաքացին չի հայտնում այդ մասին և կաշառքը տրվում է իրենց կաշառք պահանջողին, այդ դեպքում քաղաքացին նույնպես ենթարկվում է պատասխանատվության։ Եթե նույնիսկ համաձայնվել է, սակայն գումարն չի վերցրել, դա արդեն ավարտած հանցագործություն է դիտվում։ Կաշառքի առարկա է հանդիսանում դրամը, գույքը, գույքի նկատմամբ իրավունքը, շրջանառության մեջ գտնվող արտարժույթը, թանկարժեք քարեր, գունավոր մետաղներ, անշարժ գույք և այլ ապրանքներ։ 2013 թվականի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է կոռուպցիոն բնույթի հանցագործությունների 782 դեպք, որից 495-ը բացահայտվել է ոստիկանության աշխատակիցների կողմից։ Կոռուպցիայի և կաշառակերության դեմ պայքարում կհաղթի համատեղ ջանքը։ Մեր հասարակության բոլոր անդամները պետք է ձեռնպահ մնան կաշառք տալուց և ստանալուց։ Մեզնից յուրաքանչյուրը պետք է գիտակցի, որ և կաշառք տալը, և ստանալը քրեորեն պատժելի են, որովհետև խոչընդոտում են օրենքի գերակայության հաստատմանը։ Հարկ է պարզապես հասկանալ, եթե ուզում ես ապրել երկրում, որտեղ իշխում է օրենքը, նախ և առաջ պետք է օրենքի տարին հետևես ինքդ, սկսես քեզնից։ Հիշեք, որ անպատժելիներ չկան, լինի ճանապարհային ոստիկան, բժիշկ, մանկավարժ թե դատավոր, յուրաքանչյուրն է պատասխանատու ու պարտավոր է պայքարել հանուն օրենքի գերակայության, այլ ոչ թե խախտել ու պահանջել։